fandango. Care țesirele rese, li avandacan aițe marele soreli, imi li avandacan aițe, cum ca si gerihin, saiat novai vrea ieșat în sirme stegă. Odată și atât îmi sirme este că da, și n-am mult nevagelun, nevagovin, caraim. E văzut mai mult decât chisem mai ales gherețic, e de cum. Veri gherevani masi. Vor ei că ne cuzum lăsă case, ca să-mi vină maghiță să mă ajută. Առաջին սիրո երգը կերգեք ես մեր դիտորդների համար։ Վանիկ Դոլմազյանի պատվերով կոլորիտ համար։ Էլ որն եք ուզում ասեք, ասեմ թոլովակից ես համար։ Mi hát je čuja pagasu. Okay. Mm-hmm. Okay.
Ոչ, հանդի չկա, ուրեմն Ժողովուրդ ջան, ինչպես արդեն ասացի, մեր իմ ավանդական այցն է, Կովկասի գերուհի, շատ գեղեցիկ վայր է, դեպ ասեմ, եթե չգիտեք, ահա, սենց այսենց հետաքրքիր վայր է, եւ այստեղ մեր ախպերն է նստած, բարևում է բոլորին, չէ, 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 եւ իրանց մասկաները, եթե գաք Ժողովուրդ ջան, իմիջիալս շատ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլորիդ, որտեղ անցած անգամ ես որ ասել էի գա կամպայման էստեղ, կհարցնեք կարային, մոտեցավ դաշնակահարուհին եւ ասեց, որ մի տարվա ընթացքում ահագին մարդ է տարբեր երկրներից մոտեցել իրեն, եւ դա շատ արդեն ողջունելի է, որ դուք հետևում եք իմ եթերներին եւ գալիս եք եւ գտնում եք այս տաղանդավոր մարդկանց եւ աջակցում եք դեռ։ Հիմա մի հատ ինքը զանգանի վերջացնի, դուք գրեք որ երգն եք ուզում, ասեմ ձեզ համար կատարի, այսօր ձեր օրն է։ Ձեր բախտը բերել է, դատարի այք շահեն։ Ասեք, որ երգն եք ուզում, ձեզ համար մենք հիմա կկատարենք։ Մենք ուզում ենք բինգյոլի երգը, հին երգ է դա։ Մարինե այսի հատուկ այս հի երկերը հիշող մարդկանց համար արի գոհար ջան, սպասում ենք։ Արդեն երգում եմ բարել Բինգյոլի Սարի սիրուն յար Հոպա աղմկում գետի երաժշտությունն են ուզում, որ դուք նվագեք։
կարոտնի իմ սիրո Իր կարոտնիմ, դու իմ սիրո մտերիմ Ժամանակի լավ ձայն ունեի, երգում էի Կպատմես ինձ կում ասին, Կարաջան, դու ունես երաժշտի կրթություն? Ես ավարտել եմ Երևանի Չետական կոնսերվատորիան բաց կոնքրս սիրովականություն Որն ասում եմ Վանաձոր, բաց Վանաձոր իմ համար կարելի ասենք սոյդականությունի ծնված մարդ իմ համար Վանաձորը համասը Կիրովականում երաժշտական դպրոց այն ու հետև երաժշտական ուսումնարանը Կիրովականում Հարությունյանի անվան այն ու հետև կոնսերվատորիան եմ ավարտել եւ այլն։ Շատ լավ եք նվագում, շատ լավ։ Ապրեք շատ, բայց ես ինքս մասնակցություն եմ ավարտել։ Օ, քանոնահարու եք դու։ Ես մասնակցություն քանոնահարու եմ, այն ինչ նվագում եմ Ստեփան Շարժուկի վրա, Դավինի Դաշնամուրոյի սինթեզատոր եւ թե ինֆորմային գործիքներ, դրանք բոլորը ես նվագում եմ լսողությամբ։ Լսում եք ինչ ասում, ժողովուրդ ջան, ասում է ինքը քանոնահարույ է, այս ինչ որ ինքը նվագում է, նվագում է սլուխով, լսողությամբ։ Դե, գիտեք ինչ նվագեք, Սարի սիրուն յար, մեկն ասեց այդ երգը, Գոհար ջան, ես էլ քո պատվին, Հսյան ջան։ Սուսերով պարը նվագեք։ Հասկանալի է։ Դե մի լացացրեք Ադանայի ողբը, ասեմ։ Հավանական երգն էր։ Փոքր ժամանակ միշտ մեր տանը, որ հավաքվում են, իսկ կանչում են այս երգը երգել համար։ Thank you.
եկեք Հայաստան, անպայման եկեք Կովկասի գերուհի եւ լսեք այս ճգնախ երաժշտությունը։ Զարմացել է երեխի։ Արդեն լավ ենք արտաստում։ Սայատնովայից կարող եք նվագել։ Սայատնովա լսենք, ժողովուրդ ջան։ Դե երկեք, չկա քիզի նման։ Քեզ նման, քան նման։ Չկա քիզի նման։ Քեզ նման, քեզ նման, դու ես ան նման։ Շնորհակալություն շատ։ Մի հատ է վերջում, մի հատ է վերջում նվագեք ախիմ հայրենիքի ջուրը։ Իրոքորս չկա մեր ջրի նման ջուր, քաղցր, անուշ։ Երկեք, երկեք, երկեք։ Հայրենիքիս ջուրը։ Շնորհակալություն Կարինե ջան, շքնախ երաժշտության համար։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք։ Այսօր էսքան է։